Ceyhan Tuneli Çanaklar. Ընդհանուր բացասը սա իսկապես շատ կարևոր պահ է, շատ կարևոր պահ, որ մենք պետք է գնահատենք։ Ես ուզում եմ դուք իմանաք, որ ձեր կեցվածքը, ձեր պահվածքը, ձեր ամրությունը, հետևականությունը մի արժեք է, որը հնարավոր չի գնահատել, դա անգին է, դա անմոռանալի է, դա պարտավորեցնող։ Երեք Արտաշատում տեղի ունեցած հանդիպումից հետո, այսինքն Արտաշատում էր խոսակցությունը, բայց դա վերաբերվում էր վերջին շրջանում մեր ունեցած հանդիպումներին, ես մեր թիմի ներկայացուցիչներին հետևյալն էի ասում։ Ասում էի, որ հիմա մեր պատասխանատվությունը ավելի մեծ է, քան 2018 թվականին, որտեղ 2018 թվականին այն ամենայնիվ ուրիշ իրավիճակ էր, Հայաստանի ըստ էության ամբողջ Հայաստանը մեր դիրքորոշումը պաշտպանում էր, բայց այսօր մեր կողքին կանգնած ամեն մարդու դիրքորոշում մեզ համար տասնապատիկ ավելի մեծ պարտավորություն։ Սա իսկապես սարսափելի բառը չեմ ուզում օգտագործել, բայց սարսափելի պարտավորություն է այն առումով, որ մենք չունենք այս պայծսակ, չունենք ոչ մի իրավունք որևէ հարցում ընդհանրապես սխալվելու, որովհետև դրանով մենք ձեզ, դրանով մենք ոնց ենք ձեր աչքերի մեջ նայելու, ոնց ենք ձեր աչքերի մեջ նայելու։ Եվ ես ուզում եմ մի կողմի շնորհակալություն հայտնեմ այդ վստահության համար, մյուս կողմից ուզում եմ ոչ մի վարկյան չկասկածեք այս խոսքերի, այդ ուզումների մեջ ոչ մի կեղծիք չկա։ Մենք ձեզնից յուրաքանչյուրի սիրում և հարգում և գնահատում ենք, ես ինքս ինչպես իմ ընտանիքի յուրաքանչյուր անդամ։ Ես ձեզնից յուրաքանչյուրի առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ ընտանիքի որևէ անդամի առաջ։ Ես մեր յուրաքանչյուր նահատակի առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ որդու առաջ։ Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաների առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ արփիի առաջ։ Բայց ես հասկանում եմ, որ այդ պարտավորություններ կատարելը հեշտ չի, միայն սիրով, միայն ցանկությամբ դա հնարավոր չի իրագործել, մեզնից պահանջում է գեր մարդկային ճանկեր և ընդունակություններ, և մենք այսօր եկել ենք ասելու, որ մենք այդ ճանկերը գործադրելու ենք, մենք այդ ճանկերը գործադրելու ենք, որտեղ մեզ գեր մարդկային ուժ, ձեզնից այսօր դվա դահլիճը, երեքվա դահլիճը, նախորդ օրվա դահլիճը դուք մեզ տալիս եք ուժ։ Հիմա այս հանդիպումները ավելի շատ ձեզ չի պետք, այդ հանդիպումները մեզ է պետք, որ մենք ձեզնից ստանանք այդ մանդատը, այդ ուժը, այդ էներգիան։ Այո, նոր թեմա է եկել, որ ձեզնից ստանանք թավշե մանդատը, պողպատե մանդատով փոխարինելու լիազորությունը և պողպատե մանդատով ուղենք մեր երկրի։ Ես այսօր ուզում եմ
ի վերջո ամբողջացնել, որովհետև գիտեք շատ հարցերից կարող ենք խոսել, կրթություն, գիտություն, ինչ ենք անելու, թոշակ աշխատավարձ, բայց մեկ է հիմա ֆունդամենտալ հարցը, որ կա մարդկանց մեջ, բոլորիս մեջ հետևյալն է. Ինչ տեղի ունեցավ Ղարաբաղի հարցի հետ եւ ինչու։ Ես տարբեր դրվագների անդրադարձել եմ, այսօր ուզում եմ ավելի հետևողականորեն եւ ամբողջացնեմ պատկերը, մանավանդ մի շարք նոր ծագած հարցադրումներ հաշվի առնելով։ 1994 թվականին կնքվում է մայիսի 12-ին զինադադարի հայտարարությունը, պայմանագիրը կամ փաստաթուղթը Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ։ Սա պատերազմի ամենակարևոր քաղաքական արդյունքն էր, որովհետեւ տարածքների ազատագրումը, անվտանգության ապահովումը այո կարևոր հարց է, բայց կարևոր քաղաքական արձանագրումը հետևյալն է, որ փաստաթուղթը ստորագրվեց երրակողմ ֆորմատով՝ Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան։ Սրանով ըստ էության Լեռնային Ղարաբաղը դարձավ իր չափի մեջ, իր այս նշաձողի մեջ միջազգային իրավունքի սուբյեկտ, որովհետև նա երկու միջազգայինորեն ճանաչված պետությունների հետ ստորագրում էր փաստաթուղթ։ Դրանից առաջ արդեն արվել էին շատ կարևոր քայլեր եւ պատերազմի դիվանագիտական արդյունքը դա է, որտեղ այո մենք անընդհատ ֆիզիկական ծավալով ենք նայում, որ ինչքան քանի շրջան ազատագրվեց, բայց պատերազմի քաղաքական եւ դիվանագիտական առանցքային նշանակությունը դա է, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարը երկու միջազգայինորեն ճանաչված պետությունների պաշտպանության նախարարների հետ ստորագրում է փաստաթուղթ, որից հետո, այսինքն երբ որ ես նկատի ունեմ, մենք միշտ զուգահեռ պետք է նայենք դիվանագիտական պրոցեսը եւ իրականում հողի վրա ինչ է տեղի ունենում, եւ այստեղ շատ կարևոր նշաձող արձանագրվեց եւ ամրագրվեց 1996 թվականի վերջին տեղի ունեցավ ԵԱՀԿ Լիսաբոնի գավաթաժողովը, որը ամենա առաջին մեծ ահազանգն է Հայաստանի Հանրապետության համար։ Այդ գավաթաժողովում նախագիծ դրվեց շրջանառության մեջ, որի էությունը հետևյալն է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Այսինքն միջազգային համայնությունը ասում է, կոնֆլիկտ ունեք, շատ լավ, գնացեք լուծեք, բայց ի՞նչ կարգավիճակ ունենա Ղարաբաղը, մեծ հաշվում ի՞նչ կարգավիճակ են ունենա, պետք է լինի Ադրբեջանի կազմը։ Հայաստանի Հանրապետությունը, քանի որ ԵԱՀԿ-ում փաստաթղթերը որոշումները ընդունում են կոնսենսուսով, այսինքն բոլորը պետք է կողմ լինեն, Հայաստանի Հանրապետությունը վետո իրավունք օգտագործում է եւ փաստաթղթի վրա վետո է դնում եւ փաստաթուղթը չի ընդունվում, որից հետո դա դառնում է ԵԱՀԿ նախագահի հայտարարություն, որը էլի միջազգային արձանագրում է, բայց մակարդակով այդպեսին չէ։ 1997 թվականը մինչև ապրիլը բանակցային գործընթացը շարունակվում է երրակողմ ձևաչափով, եւ Ղարաբաղը այս միջավայրում շարունակում է լինել, այսինքն պատկերացնում եք, երկու անկախ պետությունների հետ ինքը հավասար, որպես ինքնուրույն կողմ, ինքը այս պարագայում ոչ Ադրբեջանի պատվիրակության հետ, ոչ Հայաստանի ինքնուրույն կողմ նստում է բանակցային սեղանի շուրջ, եւ պատերազմի հաղթանակը դիվանագիտական ասպարեզում արտահայտվում է հենց այսպես, եւ սա կարևորագույն արձանագրում է։ 1997 թվականի Ռոբերտ Քոչարը նշանակում է վարչապետ Հայաստանի Հանրապետության Լևոն Պերպետրոսյանի կողմից, 1998 թվականին դառնում է Հայաստանի նախագահ, եւ առաջին բանը, որ տեղի է ունենում, ինչ արա, Լեռնային Ղարաբաղը դուրս է թողնում բանակցային գործընթացից։ Սա պետք է արժանանա ճշգրիտ գնահատականի, որովհետև սա նշանակում է, որ հաղթանակի, Արցախյան առաջին պատերազմում տարած հաղթանակի
ամբողջ քաղաքական արդյունքը ոչնչացվում է։ Այս թեման բազմից է քննարկվել վերջին 20 տարիների ընթացքում, այն որ 98 թվի մամուլը եթե բացեք, կտեսնեք, որ մամուլում այդ թվում իմ ղեկավարած հայկական ժամանակակիցներում գրված է, որ սա ուղղակի մեծագույն ականնադրված Ղարաբաղի հարցի բանացային գործընթացի տակ, որովհետև քաղաքական մակարդակում տարածքները ճիշտ է, դեռ մեր տիրապետության ներքո է, բայց դրա դիվանագիտական միջազգային քաղաքական կոմպոնենտը մսխված է։ Եվ վերջին 20 տարվա ընթացքում հասկանալով, թե ինչ է տեղի ունեցել, շատ է այս թեման խոսվել, և այն ժամանակ էլ իշխանությունները փորձել են այս ծանրագույն մեղադրանքից խուսափել Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Ինչ որ տարբեր պատճառներ բերել, բայց ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ վերջին Եռակողմ հանդիպումը Հայաստան լղը Ադրբեջան տեղի ունեցել 1997 թվականի ապրիլին Մոսկվայում։ Դուք հասկանում եք սա ինչա։ Երկը Միսկի խմբի համանախագահող երկիրը իր մայրաքաղաքում ընդունում է պատվիրակություն, որի կազմում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչը։ Սա ըստ էության Ղարաբաղի միջազգային ճանաչման ընդունակարգն է, հնարավորության։ Սա չի նշանակում, որ պետք է ճանաչեն պարտադիր, բայց ինքը արդեն ճանաչված որոշակի կարգավիճակ ունի։ Ինքը գնում է Ղարաբաղի ներկայացուցիչը Մոսկվա, գնում է Հռոմ, գնում է Փարիզ։ 98-ից հետո, Քոչարյանի ընտրվելուց հետո 98-ին ոչ մի այդպիսի հանդիպում չի լինում։ Բայց հիմա եկեք հետադարձ նայենք, ինչպես և ինչա տեղի ունեցել։ Քոչարյանի կողմնակիցները այս ընթացքում է մինչև այսօր էլ ասում են Քոչարյանը չի դուրս թողել, Քոչարյանը չի դուրս թողել։ Ուրեմն ՀԱԿ Միսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բերնարդ Ֆասիեն 2009 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփանակերտ այցելության ընթացքում հայտարարել է, բառացի մեջ բերում եմ, Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը ժամանակին դադարեցվել է հայկական կողմի որոշմամբ։ Հայկական կողմի որոշմամբ։ Եվ այո, կայացվել է որոշում, որով պատերազմի արդյունքները ոչնչացվել են։ Ինքը Քոչարյանը 2004 թվականի ապրիլի 3-ին Գոլս Արմենի թերթի ընթերցողների հարցերին պատասխաններից անդրադարձել է Ղարաբաղի բանակցային սեղանից դուրս թողնելուց։ Մեջբերում եմ, ինչ ասեմ, տպավորություն է ստեղծվել, որ Հայաստանը պատրաստ է կարգավորման ցանկացած ձևի, բայց խնդիրը Ղարաբաղն է, ավելի ճիշտ Ղարաբաղի ղեկավարությունը։ Հարց է առաջանում, միթե Հայաստանն ի վիճակի չէ իրենից Ղարաբաղի ակնհայտ կախվածության պայմաններում ճնշում կործադրել և ստիպել համաձայնել այս կամ այն դիրքորոշման հետ։ Ես առաջարկել եմ փոխել այդ տեսակետը և փորձել Հայաստանի ռեսուրսն օգտագործել հիմնադրամի կարգավորման վերաբերյալ սեփական դիրքորոշումը և մոտեցումները մշակելու համար։